Ողջույն, ձեզ հետ է ինֆորմատիկայի ուսուցիչ Արթուր Բաղդասարյանը։ Այս տեսանյութի միջոցով կներկայացնեմ 6-րդ դասարանի ինֆորմատիկա առարկայի ինֆորմացիա բաժնի պարագրաֆ 1.2-ը՝ ինֆորմացիայի կուտակումը, մշակումն ու փոխանցումը։ Նախորդ դասից իմացանք, որ ինֆորմատիկան ուսումնասիրում է ինֆորմացիայի ստացման, մշակման, պահպանման և փոխանցման գործընթացն ու դրան ուղղված մեթոդներն ու միջոցները։ Ըստ այդմ ինֆորմացիոն գործընթացների հիմնական տեսակներն են ինֆորմացիայի ստացումը, պահպանումը, փոխանցումը և մշակումը։ Ինֆորմացիայի ստացումը։ Ինչպես արդեն գիտեք, ինֆորմացիա ստանալու համար մենք առաջին հերթին օգտվում ենք զգայարաններից։ Սակայն զգայարանների միջոցով ստացած նախնական ինֆորմացիան միշտ չէ, որ հավաստի է։ Մարդը հաճախակի ինֆորմացիան ըմբռնում է ոչ այնպես, ինչպես որ այն իրականում գոյություն ունի, այլ այնպես, ինչպես որ այն իրեն թվում է։ Արտացոլվելով առանձին վերցրած մարդու գիտակցության մեջ ինֆորմացիան դադարում է լինել օբյեկտիվ, դառնում է սուբյեկտիվ։ Ինֆորմացիան հավաստի է, եթե այն կախված է որևէ մեկի կարծիքից և դատողությունից։ Օրինակ, ձեռքը ջուրը մտցնելով կարելի է կարծիք կազմել այն սառն է, թե տաք։ Սակայն ճշգրիտ ջերմաստիճանը որոշելու համար կիրառում են ջրային հատուկ ջերմաչափ։ Ավելի ճշգրիտ ինֆորմացիա ստանալու համար ի լրումն զգայարանների մարդը վաղ ժամանակներից օգտագործում է չափիչ սարքեր. քանոն, կշերք, ժամացույց, ջերմաչափ, էլեկտրաչափ, արագաչափ և տարբեր սարքավորումներ. կողմնացույց, հեռադիտակ, աստղադիտակ, մանրադիտակ, լսողության սարք։ Ինֆորմացիան մարդը ստանում է ամեն պահ՝ զրուցելիս, ընթերցելիս, կինոնկար դիտելիս, երաժշտություն լսելիս և մինչև անգամ զբոսնելիս։ Ինֆորմացիայի պահպանումը։ Իր համար կարևոր ինֆորմացիան մարդը աշխատում է պահպանել իր հիշողության մեջ։ Բայց քանի որ մարդը չի կարող երկար ժամանակ մեծ ծավալով ինֆորմացիա պահպանել սեփական հիշողությունում և ինֆորմացիան արագ մոռացվում է, ապա մարդն այն գրի է առնում տետրերում, ծոցատետրերում, տեղեկատուններում, հանրագիտարաններում և ինֆորմացիայի այլ կրիչներում։ Ինֆորմացիայի կրիչ անվանում են ցանկացած նյութական օբյեկտ, որն օգտագործվում է ինֆորմացիա պահպանելու համար։ Պահպանել ինֆորմացիան նշանակում է ամրապնդել այն որևէ կրիչի վրա։ Որպես ինֆորմացիայի կրիչներ ծառայել են քարը, կավե սալիկները, պապիրուսը, մագաղաթը, փայտը, ծառիկ եղևը, մետաքսը, թուղթը։ Քարի վրա պատկերել են ժայռապատկերներ, սեպագիր արձանագրություններ։ Կավից պատրաստել են սալիկներ, որոնց վրա թողել են գրություններ։ Փայտի վրա փորագրել են գրություններ, որոնք պահպանվել են մոտ 2000 տարի։ Մոտ 3000 տարի մեր թվականությունից առաջ Եգիպտոսում պապիրուս տեսակի եղեգի ցողունի արտաքին շերտից պատրաստել են բարակ թերթիկներ։ Ցողունի արտաքին շերտը կտրում էին երկար նեղ շերտերով։ Մոտ 6 օր պահում էին ջրի մեջ։ Այդ շերտերը տեղադրում էին ողորկ հարթության վրա մեկ շարքով կողքողքի երկայնակի ուղղությամբ։ Այնուհետև վերևից դասավորում էին երկրորդ շարքը լայնակի ուղղությամբ։ Ամբողջ երկշերտ շարվածքը սեղում էին տափակ քարով, որի ազդեցությամբ եղեգից անջատվում էր սոսնձանյութ։ Չորացնելուց հետո ստացվում էր թղթի նման նյութ, որին ևս անվանում էին պապիրուս։ Երկար դարեր գրավոր փաստաթղթերը կազմում էին մագաղաթների վրա, որոնք պատրաստում էին հորթի կաշվից, իսկ որոշ տեղեկությունների համաձայն էշի կաշվից։ Այն հատուկ ձևով մշակում և ձգում էին, որպեսզի ստացվի բարակ թերթիկներ։ Երբ առաջին դարում արևելքում սովորեցին հյուսել մետաքս, այն սկսեցին օգտագործել ոչ միայն հագուստ կարելու, այլ նաև գրելու համար։ Մեր թվականության առաջին երկրորդ դարերում Չինաստանում ստեղծեցին թղթի արտադրությունը։ Այն պահվում էր խիստ գաղտնի։ 754 թվականին Արաբական խալիֆայությունը չինական կայսրության դեմ պատերազմում մաղում և հաղթում։
Չինացի գերիների մեջ լինում են նաև թղթի պատրաստման մասնագետ, և նրան պարտադրում են հայտնել թղթի պատրաստման գաղտնիքը։ Դրանից հետո թուղթը տարածվում է արաբական խալիֆայության երկրների մեջ մտնող երկրներում, որոնց մեջ էր նաև Հայաստանը։ Արդեն 10-րդ դարում թուղթը լայնորեն տարածվում էր Հայաստանում, և այդ մասին մեզ հասած ամենահին գրությունը թվագրվում է 981 թվականով։ Եվրոպա թուղթը հասավ 11-րդ դարում, իսկ Ռուսաստանում հայտնվեց միայն 16-րդ դարում։ 11-15 դարերում Ռուսաստանում գրելու համար օգտագործում էին կեչու կեղևը, որը ռուսերեն կոչվում է բիրիստա։ Մեր օրերում որպես ինֆորմացիայի կրիչ լայն տարածում է գտել ֆոտոժապավենը, կինոժապավենը, մագնիսական տեսաժապավենը, ձայնային տեսաժապավենը, կոշ սկավառակը, ֆլեշ քարտերը, օպտիկական սկավառակների տարբեր տեսակներ։ Ժամանակակից համակարգիչները կարող են իրենց հիշողության մեջ պահպանել ինֆորմացիայի տարբեր տեսակներ՝ տեքստային, գրաֆիկական, թվային, ձայնային և տեսաինֆորմացիա։ Ինֆորմացիայի փոխանցումը։ Ինֆորմացիայի փոխանցմանը մասնակցում են երկու կողմեր՝ նաև փոխանցում է ինֆորմացիան, ինֆորմացիայի աղբյուրը, և նաև ընդունում է ինֆորմացիան, ինֆորմացիայի ընդունիչը։ Ինֆորմացիան հնարավոր է փոխանցել ինֆորմացիայի աղբյուրից ինֆորմացիայի ընդունիչին կապողու միջոցով։ Կապողին կարելի է համեմատել տրանսպորտային միջոցի հետ, որն իրականացնում է ինֆորմացիայի առաքումը աղբյուրից դեպի ընդունիչ։ Որպես կապողի կարող են հանդիսանալ օդը, ջուրը, թուղթը, մալուխը, թելկաօպտիկական մանրաթելը, տարածությունը։ Բանավոր խոսքի միջոցով ինֆորմացիայի փոխանցման կապողի հանդիսանում է օդը, որի միջոցով փոխանցում են ձայնային ալիքները։ Փորձը ցույց է տալիս, որ դատարկ տարածության մեջ ձայնային ալիքները չեն տարածվում, այլ կարող են տարածվել միայն որևէ միջավայրում, օրինակ օդում, ջրում կամ այլ միջավայրերում։ Գրավոր ինֆորմացիայի փոխանցման ժամանակ որպես կապողի կարող է հանդիսանալ թուղթը։ Տեխնիկական ինֆորմացիան կապողիններ հանդիսանում են մալուխների տարբեր տեսակները, որոնց միջոցով ապահովում է հեռախոսային, հեռուստատեսային և ինտերնետ կապը։ Ինֆորմացիան կարող են փոխանցել նաև լույսի, հեռուստա և ռադիոալիքների միջոցով, որոնք տարածվում են դատարկ տարածության մեջ։ Այդ դեպքում կապողին հանդիսանում է տարածությունը։ Ինֆորմացիան կարող է տարածվել ինչպես միայն մեկ ուղությամբ, այլ կերպ ասած միակողմանի, իսկ որոշ դեպքերում ինֆորմացիայի փոխանցումը կարող է լինել նաև երկկողմանի, այսինքն ինֆորմացիայի աղբյուրը միաժամանակ կարող է լինել նաև ընդունիչ, իսկ ընդունիչը լինել նաև ինֆորմացիայի աղբյուր։ Օրինակ, երեխան դիտում է հեռուստացույց։ Այս դեպքում ինֆորմացիայի փոխանցումը կատարվում է մեկ ուղությամբ՝ հեռուստացույցից դեպի երեխա։ Ինտերնետին միացված համակարգիչը։ Այս դեպքում կատարվում է ինֆորմացիայի երկկողմանի փոխանցում, քանի որ մի կողմից օգտատերը ստանում է ինֆորմացիա, մյուս կողմից հրահանգներ է ուղարկում համակարգչով։ Դասի ժամանակ, եթե ուսուցիչն է միայն դաս բացատրում, իսկ աշակերտները միայն լսում են, ապա դա ինֆորմացիայի միակողմանի փոխանցման օրինակ է։ Իսկ եթե աշակերտները նաև հարցի և պատասխանի միջոցով մասնակցում են դասին, ապա դա ինֆորմացիայի երկկողմանի փոխանցման օրինակ է։ Երկրագնդի տարբեր վայրերում գոյություն ունեն հին ժամանակներից մեզ հասած քարակերտ կառույցներ, օրինակ Ստոունհենջը Անգլիայում, Քալենիշը Շոտլանդիայում, եգիպտական բուրգերը, Քարահունջը Հայաստանում։ Այս քարե կառույցները մեր օրերում կարող են դիտվել որպես ինֆորմացիա պահպանող և փոխանցող միջոցներ։ Ինֆորմացիայի մշակումը։ Շրջակա աշխարհի մասին ինֆորմացիան, որը մարդը ստանում է զգայարանների կամ չափիչ սարքերի միջոցով, ժամանակին պետք է մշակվի։ Օրինակ, փողոցն անցնելիս պետք է շատ արագ մշակել լուսացույցի ազդանշանների, ավտոմեքենաների շարժման և այլ ինֆորմացիան։ Ինֆորմացիայի մշակման օրինակներ են հանդիսանում թվերի գումարումը, քանի որ գումարելիների հայտնի թվերից ստացվում է նոր թիվ։
տեքստի թարգմանությունը մեկ լեզվից մյուսին, բաց թողած տառերի ներմուծումը նախադասության մեջ, տեքստի լրացումը այլ բառերով, տեքստի կրճատումը, բառերի փնտրումը բառարանում կամ հեռախոսի համարի փնտրումը հեռախոսի տեղեկատուի մեջ, գրքի ընթերցումը որևէ բան իմանալու նպատակով, տրամաբանական դատողությունները, օրինակ հանցագործության քննում վկաների ցուցմունքների կամ մատների հետքերի հիման վրա, համակարգում, օրինակ ըստ համարների, ըստ այբուբենի, ըստ թեմաների, ըստ ժամանակացույցի, ըստ բոյի, ըստ տարիքի։ Այսքան այս դասի վերաբերյալ, շնորհակալություն ուշադրության համար, ձեզ հետ էր Արթուր Բաղդասարյանը։